ਤੁਰੇ ਜਿਹੜਾ ਸਹੀ ਆ ਮੇਰੇ ਇਸ ਤੋਂ ਮੇਰੇ ਚਾਹ ਹੋਏ ਬੇਲੋਗਾ ਜਾਂ ਵੀ ਨਾ ਬੇਲੇ ਚਨਾ ਮੈਂ ਜਿਹੜਾ ਕਾਲ ਇੱਕ ਛੂ ਨਹੀਂ ਕਾਵੇ ਨਹੀਂ ਨਾ ਮੈਂ ਰਾਸਤੇ ਨਾਲ ਕਾਲੋਗੇ ਕਹਿੰਦਾ ਦੀ ਬਣਾਏ ਮੈਂ ਗੋਰਮੈਂ ਕੀ ਛੇ ਹਮਾਰੇ ਕੇ ਕੇ ਆਈਸਿੰਕਨ ਡਾਕਟਰ ਹੈ ਕੁਛ ਨੇ ਰੁਨੇ ਕੋਸ਼ ਆਬੋਵਿਆਨਿਤ ਮਾਰਟਨ ਮੈਂ ਕਾ ਇਹ ਸਾਜ਼ਲ ਮੈਚ ਕਾਜ਼ਲ ਮੈਚ ਮੇਰੇ ਸਾਬਕ ਪਾਸ ਨਹੀਂ ਮੇਗਾ ਲਸੇਲ ਇਸ ਜਾਹਲ ਯਰਖਾਨੇ ਖੋਸਾਕਸੂਚੁਨਾ ਬੋਰਿਰੈਂ ਫੇਰੇਲ ਨਾਪੋਵਿਆਨੀ ਤੁਇਰਾਂ ਕਿਮਾ ਗੁਨਮੇ ਨਾਪੋਵਿਆਨ Այն վերջին վերջին դատի դատի չէր։ Ու երեխաները որ այն ճանապարհով քայլում էին, կամերան տեսնելիս երեսները ծածկում էին, որպեսի չերեխան։ Անտարից են եկել, ես չեմ կարող ասել, բայց ես վկայում եմ, որ նրան դատավարությունից հետո բոլորը հավաքվել էին կինոհայրենիքի անկյունի մոտ եւ սպասում էին այն տրանսպորտի, որը պետք վերել է իրենց եւ պիտի տանեն։ Բայց որտեղ էի Բայց ես ասում եմ, վկայում եմ, որ այդ տղաները նստած ասում են իրենց տրանսպորտին, որպեսզի գան իրենց տանը։ Մեկ էլ մի բան ուզում ասել եմ։ Ձեզ ոնց էլ գուլկեմ բերե բաժանում, այն կողմում պիտի են։ Ես ինձ չեմ բաժանում, ես մեր տղագետին հույս կամաթեց ընկել որ բերեց։ Մենք ոչ մի բան չենք բերե բաժանել, էլ դուք ուղղակի չենք ասել։ Հույս կամաթեց ընկել որ բերեց։ Մենք դրա կարիքը չունենք։ Դավիթը բերի բերի քոսա։ Դավիթով է ձերուն։ Ես անեմ ուզում ասել։ Հա, դեդա բացա։ Հա, մենք դասի դեպքում։ Իրան գանոթ ունեմ, ընդերից ա բերել։ Ուրեմն մի բան ասեմ։